հասարակ մարդը նաև ընդդիմության օրակարգերում իրեն փնտրում եւ չի գտնում։ Մենք անդադ խոսում ենք գլոբալ քաղաքականության մասին։ Մենք անդադ գլոբալ քաղաքականության մարտահրավերներն ենք արձանագրում, չնայած այդտեղ էլ ընդդիմության մեծ մասը ադեկվատ լուծումներ չի առաջարկում։ Բայց մենք անտեսում ենք մարդուն իր սոցիալական միջավայրով, իր պրոբլեմներով, իր խնդիրներով, արդարության դեֆիցիտի նկատմամբ իր ընդվզումով եւ նորմալ կյանք ունենալու իր իրավունքով։ Հասարակության մեջ քանիցս ասել եմ, հիմա էլ կրկնեմ, օբյեկտիվորեն փոփոխության ձգտող սեգմենտներ կան։ Դա ամեն օր տրանսպորտով գործի գնացող եւ եկող մեր շարքային տասնյակ հազարավոր քաղաքացիներն են։ Կա անբնական ինֆլյացիա, կա ծառայությունների անբնական թանկացում։ Մարդկանց եկամուտները չեն կարողանում հասնել այս խելայեղ մրցավազքին եւ շնչակտուր են լինում։ Մենք այդ մարդկանց խնդիրները մեր ընդդիմությունը երբ է բարձրացրել կամ երբ է ընդդիմությունը ապրել այդ օրակարգով։